Ով սխալվեց 2018 թվականին, ժողովուրդը, Սերժ Սարգսյանը, թե Բոլորը բացի Սերժ Սարգսյանից։ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը բնութագրեք 3 բառով. Ցավ, կորուստ, դավաճանություն։ Ով է այսօր աջակցում Նիկոլ Փաշինյանին։ Թուրքական գործակալությունը Հայաստանի Հանրապետությունում եւ պետականություն չունեցող Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Պատերազմն անխուսափելի էր, թե հնարավոր էր խուսափել դրանից։ Պատերազմը բերել է Նիկոլ Փաշինյանը։ Ով է պատերազմում հայկական կողմի գրած պարտության պատասխանատուն եւ գլխավոր մեղավորը։ Նիկոլ Փաշինյանը։ Որ մարզում են ավելի ջերմ ընդունել պատիվ ունեմ Դաշինքին։ Չեմ կարող առանձնացնել։ Դատարանները շրջափակելը ժողովրդավարության դրսևորում էր։ Իհարկե ոչ, դա հերթական իշխանազավթման հերթական փուլն էր։ Դատարաններն այսօր անկախ են։ Կապիտուլանտ Նիկոլով իհարկե ոչ։ Օրենսդիր գործադիր եւ դատական իշխանություններն այսօր բաժանման ու հավասարակշռման հիման վրա են գործում։ Բացարձակ ոչ, որովհետեւ Նիկոլ Փաշինյանի զանգերը օկուպացրել են Հայաստանի Հանրապետությունը։ Իշխանության գալու պարագայում պատիվ ունեմ Դաշինքը վենդետաները իրականացնելու թե համաներում է հայտարարելու։ Վենդետան Նիկոլ Փաշինյանի բնորոշ գիծն է եւ ոչ պատիվ ունեմ Դաշինքի։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի փրկության օրեր, ինչպես փորձում են ներկայացնել գործող իշխանությունները, թե պարտության խայտառակության եւ կապիտուլյացիայի։ Կապիտուլյացիայի օր, որին գնում էր միտումնավոր եւ դիտմամբ Նիկոլ Փաշինյանը։ Արցախի հարցը հայանպաստ լուծում ունի։ Իհարկե, այո, առանց Նիկոլի։ Ինչը կփրկի Հայաստանը։ Ազգակենտրոն եւ Հայաստանակենտրոն իշխանության ձևավորումը։ Ինչը երբեք չեք ների։ Դավաճանությունը Հայաստանի Հանրապետության հանդեպ։ Պատիվ ունեմ Դաշինքը կարող է վերականգնել հայ ժողովրդի պատիվը։ Իհարկե, մենք գալիս ենք դրա համար։ Որ քաղաքական ուժը այսօր պատիվ չունի։ Յուրաքանչյուրը, ով մտածում է, որ Նիկոլ Փաշինյանի հետ կարող է բանակցել մանդատի կամ գործադիրում հերթական պորտֆելի համար։ Ով է լինելու Հայաստանի վարչապետը հունիսի 21-ին։ Պատիվ ունեմ Դաշինքի առաջին համարը։